առաջին կանգառը ներքին բազմաբերդն է։ Վարչապետը նախնչեցնում է այն զինվորների անունները, ովքեր այս համայնքից մասնակցել են Արցախյան երկրորդ պատերազմին եւ զոհվել։ Հետո 1 րոպե լռությամբ հարգում նրանց հիշատակը։ Ենթասպա Հրանտ Գրիգորյան, ժամկետային զինծառայող Սերոբ Թորոսյան, ժամկետային զինծառայող Սասուն Հայրապետյան։ Պատերազմը խորը եւ չսպիացող վերք է թողել թե մեր պատմության եւ թե ժողովրդի հոգեբանության վրա։ Վարչապետը նշում է, զոհերի եւ վիրավորների վերաբերյալ տարբեր թվեր են շրջանառվում։ Դեռևս վերջնական հստակեցված չէ նաեւ անհետ կորածների վարչապետի բնորոշմամբ բավական մեծ ցուցակը։ Այսօրվա դրությամբ պաշտոնապես հաստատված մենք ունենք 3250 զոհ, որոնք պաշտոնապես հաստատված են, այսինքն մահվան վկայականներով արձանագրված է։ 189 ընտանիք էլ ԴՆԹ-ն մուշ է հանձնել եւ սպասում է եզրակացությանը, ասում է Նիկոլ Փաշինյանը, ու նաեւ պատասխանում բազմիցս հնչած հարցին. ինչու զոհվեցին տղաները։ Մեր տղերքը զոհվեցին այն բանի համար, որ երբ որ այսօր Ադրբեջան նախագահ հայտարարի, որ Ղարաբաղի հարցը լուծված է, մենք կարողանանք ասել, որ Ղարաբաղի հարցը լուծված չէ։ Այսօր Արցախը կա, Արցախահայությունը կա, եւ ես ուզում եմ ասել, որ դա մեր զոհված եղբայրների, մեր զինվորների, մեր բանակի շնորհիվ։ Բայց անգամ ողբերգական պարտությունից եւ կորուստներից հետո այս տարածաշրջանում եւ այս հարևաններով շրջապատված մենք պիտի շարունակենք ապրել, ասում է Նիկոլ Փաշինյանը, իսկ դա նշանակում է ընդունել մարտահրավերը։ Մեզ ընկալում են որպես թշնամի, այնքան մենք ընկալում ենք որպես թշնամի, ինչքան մենք ընկալում ենք որպես թշնամի, այնքան մեզ ընկալում են որպես թշնամի։ Եվ նույնիսկ շատ դժվար է գտնել այն մեկնարկային կետը, որից այս պրոցեսը սկսվել է։ Կոմունիկացիաների բացման թեման փող շահավետ թեմա է։ Կոմունիկացիաների բացումը առավել եւս այս իրավիճակում ձեռնտու է եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին։ Վարչապետը անդրադառնում է նաև կառավարության հասցեին ուղղված մեղադրանքներին, իրենց կողմից թույլ տրված Նիկոլ Փաշինյանի բնութագրմամբ սխալներին եւ բացթողումներին։ Մենք ասել ենք, որ պետական կառավարման համակարգում ջարդեր չեն լինելու, վենդետաներ չեն լինելու։ Մենք ասել ենք, որ յուրաքանչյուր այս պրոցեսի մեջ ունենալու է իր շանսը, իր հնարավորությունը։ Եվ մենք սա ընկալել ենք որպես ձեր առաջ ստանձնած պարտավորություն։ Եվ մենք հավատարիմ ենք մնացել այդ պարտավորությանը։ Քաղաքական առումով սա գուցե թե հիմա պարզվում է ահավոր մեծ սխալ է եղել։ Բայց բարոյական առումով մենք չենք կարող ձեր առաջ պարտավորություն ստանձնել եւ այդ պարտավորությունը չկատարել։ Ներքաղաքական կյանքում հատկապես պատերազմից հետո բարդ իրավիճակ է ձևավորվել։ Մոտ 5 ամիս է լարվածությունը չի թուլանում։ Այդուհանդերձ վարչապետը նկատում է, հաջողվել է խուսափել քաղաքացիական բախումներից։ Ուզում եմ նախարձանագրենք, սա ում ձեռքբերումն է, առաջին հերթին մեր ժողովրդի ձեռքբերումն է, որովհետեւ առաջին հերթին ժողովուրդը, դուք թույլ չեք տվել, որ այդ քաղաքացիական բախումները տեղի ունենան։ Վարչապետը անդրադառնում է նաև իրեն եւ իր ընտանիքին ուղված մեղադրանքներից մեկին։ Շրջանառվող լուրերի համաձայն Աննա Հակոբյանը տուն է գնել Կանադայում։ 10 միլիոն հայ կա, չէ՞, Հայաստանում, աշխարհում։ Մտածեք, այդ 10 միլիոն հայի մեջ քանի հատ Աննա Հակոբյան կա։ Ամենապոպուլյար կանացի անունը եւ ամենաանուններից մեկը եւ ամենապոպուլյար ազգանուններից մեկը։ Այ որ ասեն Նիկոլ Փաշինյան անունով Կանադայում կա, ասեն ինքնա չի կարող ուրիշ մարդ լինի։ Նիկոլ Փաշինյանը հիշեցնում է, իշխանությունը պատկանում է ժողովրդին։ Նա է ձևավորել կառավարություն, ուստի հենց նա էլ կարող է իշխանության ներկայացուցիչներից պատասխանատվություն պահանջել։ Ժողովուրդը պետքա որոշի, որ ինձ գնդակահարելու է։ Ես խոնար կանգնելու եմ այդ գնդակահարության պատի տակ։ Որևէ մեկը չմտածի, թե ժողովրդի կայացած որևէ որոշումից կփախնեմ։ Եվ դուք ունեք այդ իրավունքը, ժողովուրդ։
Վարչապետը խոսում է նաև առաջիկայում սպասվող արտահերտ ընտրությունների մասին։ Նիկոլ Փաշինյանի համոզմամբ ընտրությունները պիտի հանգուցալուծեն ամիսներ տևող հակադրությունը և լիցքաթափեն ներքաղաքական լարվածությունը։ Մեզ պետք է համոզվել, որ դուք մեզ թույլ եք տալիս Հայաստանում լինել իշխանություն։ Մեզ պետք է դրանում համոզվել։ Մեզ պետք է համոզվել, որ դուք մենք մեր սխալները ներում եք, ցավոք սրտի, մինչև այս պահը գործնականում չենք կարողացել արժանի լինել ձեզ, մեր ազնիվ աշխատող քարքաշ չարչարված ժողովրդին։ Լիանա Ռաֆայելյան, Հորիզոն։